se ja очень много резал и убивал. Ամպերությունը այդ ամենավերջի բանը լինա, որ պտի բացի կոդի մացի պակվերները. Playback Beats. Ես ինքս ինձ խոստացել եմ, թե կուսանցնի 25 տարի անելիքս անելու եմ, ու էլ հետ չեմ նայի խոստացել եմ, ով որի սավացել ա պտի բատժվի իմ ձերով, մենակի իմ ես ինքս ինձ հասկացել եմ, որ ժամանակը չի բուժում, ժամանակը ուղակի անցնում ա հոգին ա տուժում, հասկացել եմ, որ վրեժնա միակ դեղի իմ հոգու, թե չէ գնալու պակասում ա օդի իմ տոքու. Ես ձիկ մարդ եմ, ավեպես ան ձիկ, ես կարը սպասեմ սահին առանցին, առանց հրածիկ, ես կարը պակվեմ, էտո բացվեմ, բացվեմ, նորից պակվեմ, որ սպակվեմ. Ես ինքս ինձ խոստը մի ու չեմ հավաղի, խոստումս պտի կատանեմ, որ հոգիս խաղաղվի. Ես սարը դիտակցել ու կբացեմ ձերիս նրնակը, երբ ջոգեմ ժամանակն ա. Ճակատագիրը լուր սպասում ա, իմ կողմից միակ լուծում. Նայն չիշտ մուսխալը ու պիտի լինի ցավիս հատուցում, կյանքն այդ մեր էստեղ ու իմ գիրջը չի պախնի. Ստե թուրք է թշնամինա, իս թշնամիս պիտի մերնի. Որտեր ժամանակնա, արդեր ժամանակնա, հաստար ժամանակնա, վրեժի ժամանակնա. Որտեր ժամանակնա, արդեն ժամանակնա, հաստար ժամանակնա, վրեժի ժամանակնա. Ասում են ժամանակի հետ ամեն ինչ կանցնի, դե վերքը կմնա, բայց ցավը կմոռացվի. Բայց իմ մոտ սաղ հակառակն ա, լիքը հարցեր, որ բոգվել ա ամեն ինչ, բայց այդ հարցերի մեջ մի քանիսը պարզ անաստով, պայքարն ա կյանքի շունչ էլ հաստատ ա փաստով, իսկ հանձնվեն նշանակում ա մեռնել, կամ կյանք, կամ մահ, կամ բրունց, կամ ահու ծշտամին, բացի դա իր արածի պատասխանը չկա, աշ չկա ձախ, չկա լաս, չկա սխալ, կան դա պատրագլուծ է վրեժը, որ մեռնի դեմի սրեշը, որ աշկերս փայլեն ոտերից տակ ընկած դրա լեշը, ու կապչունի ինչքան ու սպասել կապչունի անցյալը, ու իմ ճիշտը մնացածը թվացյալը, ստե կանգնած եմ զգոն ու վստահ, ոպշմ ժամանակն ա. Ճակատագիրը լուր սպասում ա, իմ կողմից միակ լուծում, իմ գիրջն այն ճիշտ մուսխալը, ու պիտի լինի ցավիս հատուցում, կյանքն այդ մեր էստեղ, ու իմ գիրջը չի պահնի. Ստե թուրք է թշնամինա, իս թշնամիս պիտի մեռնի. Արդեր ժամանակնա, արդեր ժամանակնա, հաստար ժամանակնա, վրեժի ժամանակնա. Արդեր ժամանակնա, արդեր ժամանակնա, հաստար ժամանակնա, վրեժի ժամանակնա. Ժամանակնա, վրեժի ժամանակնա.